Սիրելիներ, այսօրվա Աստծո խոսքի պատգամը մեզի կգա Մատթեոս ավետարանեն 8-րդ գլուխ 18-27 համարներ։ Ավետարան ըստ Մատթեոսի 8-րդ գլուխ 18-27 համարները։ Լսենք Աստծո խոսքը երկյուղածությամբ։ Իսուս իր բոլոր տիքը շատ ժողովուրդ տեսնելով հրաման նրավ, որ մյուս կողմ երթան։ Դպիրմը մոտենալով ասավ անոր. Վարդապետ, ես քու ետևեդ պիտի գամ, ուր որ երթաս։ Հիսուս ասավ անոր. Աղվեսները որջեր ունին, ու երկնքի թռչունները բույներ, բայց որդին մարդո տեղ մը չունի, ուր իր գլուխը դնե։ Ուրիշմը, որ անոր աշակերտներին էր, ասավ անոր. Տեր, ինձի հրաման տուր, որ երթամ առաջ իմ հայրս թաղեմ։ Հիսուս ասավ անոր. Եկուրիս իմ ետևես ու թող տուր մեռելներուն, որ թաղեն իրենց մեռելները։ Երբ նավը մտավ, իր աշակերտները իր ետևեն գացին։ Ահա մեծ ալեկոծություն մը եղավ ծովերուն մեջ, այնպես որ նավը ալիքներեն կծածկվեր, իսկ ինքը կքնանար։ Աշակերտները իր մոտ գացին, արթնացուցին զանիկա ուսին. Տեր, ազատ եմ ես, ահա կկոսվինք։ Անսավ անոնց, թերահավատներ, ինչու այդպես վախկոտ եք։ Ելավ հովերուն ու ծովերուն սաստեց, և մեծ խաղաղություն եղավ, ու մարդիկ զարմացան և կսեին։ Ինչպիսի մարդ է սա, որ հովերն ու ծովերը իրեն կհնազանդին։ Ամեն Աստծո խոսքին աղոթենք։ Սիրելի Տեր, ահա քո առջև ենք քո խոսքը լսելու, քո խոսքը լսելու և մեր կյանքերում գործածելու։ Դու գործիր ամեն խոսքի հետ, ու դու փառավորվիր մեր պաշտամունքի մեջ, հիմա միշտ և հավիտյանս հավիտենից։ Ամեն։ Մենք մարդիկս շատ ենք սիրում ուժեղ լինել կամ նվազագույնը լինել նրա կողքին, ով ուժեղ է։ Սիրում ենք ուժեղ լինել կամ ուժեղների կողքին լինել։ Սիրում ենք հեղինակություն ունենալ, ազդեցություն ունենալ և իշխանություն բանեցնել։ Նրանք, ովքեր իրական կյանքում իրենց տեղը չեն գտել, կտեսնենք սոցցանցերի մեջ, որ զորեղ են ուզում երևալ, ունեն բազմաթիվ հետևորդներ, հետևորդների բանակ, որոնք տարբեր սոցկայքերում իրենց են հետևում։ Եվ մենք փորձում ենք միշտ ուշադրության կենտրոնում լինել։ Սա է մեր մարդկային բնույթը։ Սակայն մեզ համար պիտի հստակ լինի այն հարցը, թե որպես քրիստոնյա, որպես հավատացյալ, ում եմ ես հետևում, ում հետևորդն եմ ես։ Արդյոք ես է, որ պիտի ուժեղ լինեմ, թե նա, ում որ հետևում եմ։ Ու իր զորությունը արդեն իսկ բավական է ինձ համար։ Մեր այսօրվա հատվածն էլ հենց սրա մասին է, Հիսուսին հետևորդ լինելու մասին։ Մենք հետևում ենք Քրիստոսին, նրան, ով ինքն է առաջարկում, որ հետևենք իրեն։ Հիսուսը հավաքեց իր 12 աշակերտներին, ասեց հետևեք ինձ, ու ուրիշ շատ-շատերի էլ ասեց։ Եթե կարդանք Մատթեոս 9-րդ գլուխ 9-րդ համարը, ապա այս խոսքերը կտեսնենք։ Հիսուս անկի առաջ երթալով մարդ մտեսավ Մատթեոս անունով, որ մաքս ընդունելու տեղը նստեր էր, ասավ անոր, ետևես եկուր։ Եվ այս Մատթեոսը վեր կացավ ու գնաց Հիսուսի հետևից։ Մենք էլ Մատթեոսի նման Հիսուսի հետևորդն ենք։ Սակայն արդյոք ամբողջությամբ ենք հասկանում Հիսուսին հետևորդ լինելը։ Մեր հատվածը նկարագրում է մի տեսարան, որտեղ սովորականի նման Հիսուսը մարդկանց մեջ էր, քարոզում էր, ուսուցանում էր, լսում էր նրանց կարիքները, բժշկում էր և այլն։ Եվ մի դպիր մոտենալով նրան ասում է, «Վարդապետ, ես քու ետևեդ պիտի գամ, ուր որ երթաս»։
Դպիրը, ով նույնպես ուսուցանող մեկն էր, Հիսուսին անվանում է վարդապետ ու ցանկություն հայտնում, որ հետևի իրեն։ Ընդհանրապես, եթե Աստվածաշնչի մեջ նայենք, դպիրները ներկայանում են որպես բացասական վերաբերմունք ունեցողներ Հիսուսի նկատմամբ։ Սակայն կարծես այստեղ չկա ոչ մի սարկազմ, բացասական ուղղվածություն չկա, այլ իսկապես կա փափակ, որ ունի դպիրը։ Դպիրի ես քո ետևիտ պիտի գամ ուր, որ երթաս արտահայտությունը, մենք կարող ենք հասկանալ որպես ես ուզում եմ քո աշակերտը լինել։ Մի բան, որ կարծես դպիրը պիտի չասեր։ Ինքն էլ այդ դիրքի մեջ էր, ուներ հետևորդներ, ինքն էլ ուսուցանում էր։ Բայց Հիսուսը բացասական պատասխան է տալիս։ Եվ ցույց է տալիս, որ դպիրը չի հասկացել, թե ինչ է նշանակում հետևել Հիսուսին։ Հիսուսին հետևել նշանակում է սեփական անձը ուրանալ, խաչը վերցնել ու գնալ այնտեղ, որտեղ ինքն է ասում, որտեղ ինքն է գնում։ Հետևել ոչ թե սովորական մեկին, այլ Աստծո որդուն։ Այո, Հիսուսը ուներ և հիմա էլ ունի իշխանություն, սակայն դա չի պիտի սահմանափակվի միայն ուսուցչություն անելով։ Նա մեկն է, ով զորություն ունի և Աստված է։ Աղվեսները ու թռչունները տեղ ունեն գլուխը դնելու, սակայն ինքը Աստծո որդին, որին Մաթևոս Ավետարանիչը անվանում է մարդու որդի, գլուխը դնելու տեղ չունի։ Եվ սա ոչ թե Հիսուսի վիճակի մասին էր խոսում, այլ Հիսուսի և իր հետևորդների վարվելակերպի, ապրելակերպի մասին։ Հիսուսին շատերը իրենց տունը ընդունեցին և ուներ բավական ծանոթություն, շրջապատ, որ գլուխը դնելու տեղ ունենար։ Սակայն վարվելակերպով նման չէր այն ցանկությանը, որ ուներ դպիրը, ով դիմեց Հիսուսին որպես վարդապետ և սահմանափակվեց միայն նրա ուսուցիչ լինելու կերպարի մեջ։ Երկրորդ զրույցի մեջ Հիսուսը չթողեց, որ իր աշակերտը, որն արդեն աշակերտ էր դարձել, գնա և թաղի իր հորը։ Բանն այն է, որ հրեական ավանդույթի մեջ կա այսպիսի բան, որ մահացածների հետ գործ ունենալը հրատապ պարտականությունը գերագնահատվում էր մյուս պատվիրանների ու հրահանգների նկատմամբ։ Մաթևոս 10:37-ում կարդում ենք. «Ան, որ հայրը կամ մայրը ինձ մե ավելի կսիրե, ինձի արժանի չէ, և ան, որ տղան կամ աղջիկը ինձ մե ավելի կսիրե, ինձի արժանի չէ»։ Հարցն այն է, որ մարդը չպետք է ավելի սիրի իր ընտանիքը, ընտանիքի անդամին, քան Հիսուսին, եթե ընտրել է Հիսուսի հետևորդ լինելը։ Հեշտ բան չէ։ Հիսուսի հետևորդի համար առաջին տեղում պիտի լինի հենց ինքը Քրիստոսը և մյուս տեղերում մնացած բաները։ Կա այսպիսի մաթեմատիկական հետաքրքիր հաշվարկ. Մեկը թիվ է, և եթե մեկի կողքին դնենք զրոներ, մեկը կդառնա 10, 100, 1000 և այլն։ Մեկը Քրիստոսն է, իսկ ավելացրած զրոները մեր բարգավաճումը, հաջողությունները ու ձեռքբերումները։ Սակայն եթե հանենք մեկը, մնացած զրոները կարժե զրկվեն։ Այսպիսով Հիսուսի հետևորդը պետք է իմանա, թե ումից է իրական արժեքը և գնահատի այն։ Շարունակելով նայել մեր հատվածին, տեսնում ենք, Հիսուսը նավը մտավ և իր աշակերտները հետևեցին իրեն։ Իր հետևից մտան նավը։ Հիսուսը մեկն է, ով առաջինն է քայլում, ով առաջնորդում է իր հետևորդներին, ով ցույց է տալիս ճշմարիտ ճանապարհը իր հետևորդներին։
Եվ դարեր շարունակ, նավի սիմվոլը դիտարկվում է որպես եկեղեցի. Այսինքն նավը մեր հատվածի մեջ կարող ենք դիտարկել եկեղեցաշենք, կառույց և Հիսուսի աշակերտներին որպես հավատացյալներ, համայնք. Եվ եկեղեցին գտնվում է Աստծո ներկայության մեջ, Հիսուսը նավի մեջ է, Հիսուսը մեր եկեղեցում մեջ է. Եվ եթե պիտի նայենք հրեական տեքստերը, ապա ավելի քիչ է տարածված նավի այս սիմվոլը, քան փոթորիկը. Փոթորիկը հանդես է գալիս որպես վտանգ և մահ, ինչպես անհայտի, այնպես էլ ողջ համայնքի համար. Մի պահ պատկերացնենք, որ Հիսուսը չի լինի մեր եկեղեցու մեջ, այն ինչի կնմանվի. Անշունչ, անպետք մի կառույցի կամ հավաքի. Հիսուսն է, որ արժևորում է ամեն բան, և այդ արժեքը կարծես աշակերտները զգացին հենց վտանգի ժամանակ, ինչպես մեզնից շատերն են անում. Երբ խնդրի մեջ ենք լինում, հիշում ենք Հիսուսին ու դիմում ենք իրեն. Աշակերտները դիմեցին Տեր, և ոչ թե վարդապետ, ինչպես դպիրը դիմեց Հիսուսին. Հիսուսը Տերն է, և նա պիտի դուրս հաներ աշակերտներին այդ դժվար իրավիճակից. Հիսուսի հետևորդը գիտի Հիսուսի տեղը, և օգնության է կանչում նրան, երբ պետք է. Հիսուսի հետևորդը պիտի օգնության կանչի Հիսուսին միշտ, ոչ միայն այն դեպքում, երբ Հիսուսը իրեն պետք է. Հիսուսը հանդիմանող մեկն է. Թերահավատներ, ինչու այսպես վախկոտեք? Արդյոք Հիսուսին հետևող մեկը պիտի վախենա, թերահավատ լինի, թե կատարելապես պիտի վստահի իրեն. Թերահավատ, այսինքն կա հավատք, սակայն ոչ բավարար. Մի վիճակ, որ Աստծուն չի գոհացնում, Հիսուսին չի գոհացնում. Եվ Հիսուսը սաստում է հովերն ու ծովը ու խաղաղություն տալիս. Մի բան, որ կարող անել միայն Աստված, ով վերահսկողության տակ է պահում ամեն բան. Հիսուսը նավի մեջ քնած էր, բայց նա անգամ քնած լինելով իր վերահսկողության տակ էր պահում ամեն բան. Եվ գիտեր ինչ պիտի լինի. Եվ աշակերտները զարմացան և ասում էին. Ինչպիսի մարդ է սա, որ հովերն ու ծովը իրեն կհնազանդին. Պատկերը, որ մենք ունենք այստեղ, վերաբերվում է ոչ թե բարձրակարգ մարդուն, այլ բնության տիրոջը, ով վերահսկում է իրավիճակը. Մեքենա վարող մեկը իր հոր հետ ճանապարհ էր գնում. Հանկարծ նրանք հանդիպում են փոթորիկի. Եվ տղան շրջվում է դեպի հայրը. «Շարունակիր վարել», ասում է հայրը. Մեքենաները սկսեցին ընթանալ ճանապարհի եզրով ու կանգ առնել, իսկ փոթորիկը գնալով սաստկանում էր. Տղան նորից շրջում է դեպի հայրը, հայրը ասում է, «Շարունակիր վարել»։ Մի քանի ոտնաչափ գնալուց հետո վարորդը նկատում է, որ ավելի շատ մեքենաներ են կանգ առնում։ Նա հորն ասում է, «Ես էլ պետք է կանգ առնեմ, հազիվ եմ կարողանում տեսնել, փոթորիկը ահա որ է, բոլորը կանգնում են»։ Սակայն հայրը անդրդվելի էր, «Մի կանգնիր, պարզապես շարունակիր վարել»։ Փոթորիկը աստիճանաբար սաստկանում էր, բայց երիտասարդն ուժերի լարումով շարունակում է վարել, և շուտով ճանապարհը սկսեց հստակ ուրվագծվել, ճանապարհը բացվեց։ Մի քանի մետր վարելուց հետո նրանք կրկին հայտնվեցին չոր ճանապարհին, ուր կրկին փայլում էր արևը։ Հայրն ասաց, «Հիմա կարող ես կանգնել ու դուրս գալ»։ «Իսկ ինչու հիմա»՝ հարցրեց երիտասարդը։ Հայրը պատասխանում է, «Երբ մեքենայի տիսնես, հետ նայիր, ու տես նրանց բոլորին, ովքեր կանգնեցին ու դեռևս փոթորիկի մեջ են. Բայց քանի որ դու չկանգնեցիր, փոթորիկը այժմ քեզ համար ավարտված է»։
Նույնիսկ երբ մնացած բոլորը անգամ ամենաուժեղները կանգ են առնում եւ նահանջում, մենք չպետք է կանգնենք Հիսուսին հետևորդ լինելու մեջ։ Հիսուսը չասեց, որ մենք փորձություններ, դժվարություններ պիտի չունենանք, բայց ասեց, որ այդ փորձությունների, դժվարությունների ժամանակ մեր կողքին է լինելու, մեր առջևից է քայլելու։ Մատթեոս ավետարանի վերջին խոսքերը. Ահա, ամեն օր ես ձեզի հետ եմ մինչև աշխարհի վերջը։ Նայելով մեր այսօրվա կացությանը, տնտեսական վիճակ, մարդկանց փոխհարաբերություններ, մեզ թվում է, թե մենակ ենք նավի մեջ, մենակ ենք աշխարհի մեջ, սակայն Քրիստոսի հետևորդը երբեք մենակ չէ, ունի առաջնորդ, ով առջևից է գնում և իր հսկողության տակ է վերցնում ամեն պարագա։ Քրիստոսը եկավ մեր և Աստծո միջև կապը պահելու և մեզ վերադարձնում է մեր կատարյալ վիճակին, երկնային հոր հետ։ Եվ մենք հավիտենական կյանքի հույսով հետևում ենք նրան, որ փրկվենք։ Այո, մեզ քրիստոնյաներիս, հավատացյալներիս համար դժվար է խաչը կրել, բայց դա անհրաժեշտություն է ապրելու համար։ Առանց Հիսուսի, առանց նրան հետևելու, մեր կյանքը կիմաստազրկվի, իմաստ չի ունենա։ Ուրեմն եկեք չտրտընջանք դժվարությունների ժամանակ, այլ միշտ հիշենք, թե ում ենք հետևում և ինչի համար ենք հետևում։ Աշակերտությունը գին ունի, և դա պատիվ է յուրաքանչյուր հավատացյալի համար։ Հիսուսին հետևենք, նրա աշակերտը լինենք, մենք էլ պատրաստենք աշակերտներ, որ կհետևեն նրան սիրով, հնազանդությամբ և աղոթքով։ Աստված մեզ հետ է, հիմա, միշտ և հավիտյանս հավիտենից։ Ամեն։